չոպուր քուրդը։ Ախպեր, ես մի վաղթ չարվարդունություն էի անում։ Մի հետ մի քանի ինգերներով կարտոպ տարանք, շորգյալ ծախելու։ Լորում իմաստ տանել կարտոպնա, հո գիտեք։ Մի քանի հետ էլ մեղր եմ տարել ծախ։ Ամա մեղրից խեր չկա։ Ասացած չամիչը հատ, հատ, մեղրը մատ, մատ կհատնի։ Հա գնացինք հասանք Տաշխալա։ Էնտեղից էլ ճամփա բռնեցինք դբա Մասարա։ Ճամփին մեզ մի մարդ ռաստ եկավ, որ մի քահլանձի նստած գնում էր Գյումրի։ Նա ասավ. Կարտոպը կտանեք մեր տունը։ Ես այդ գեղի գավալն եմ։ Կասեկերոյի տղա արդենի տունը որնա։ Նահանեց իր տերողորմեն նշան տվուց։ Գնացին գլավն ու տունը։ Դեռ բեռները վեր չէինք բերել։ Պատմեցին գլավն ու բսպրանքը ու նշանը տվինք։ Բեռների վեր բերելը ու տախտ միշանելը մինելավ։ Հարևաննին թոփ հելան։ Նրանցից ամեն մինը մի հա կտարավ։ Գլավն ու ախպերն ամեն հմնի հետևից ձեն էր տալի, թե «Ծոյի մալ կտանեք, եմ ալել բերեք»։ Կարդ ժամանակ ու մեր կարտոփին ցորենի դառան։ Կարտոփը ցորնի բարեբար վեր կալան։ Այդ ռիգուն գլավն ու ստանը մեզ մի լավ պատիվ տվին։ Նրանք ուրիշ ղոնախ ել ունեին։ Այդ ղոնախու մեջ մի բոյով ու ջահել քուրդ կար։ Քոլոգը ծածկած, ինքն էլ լավ հագնված։ Համա թավուր չոփուր էր, որ զարմանալի։ Չնչոտ չէր, որ ասեիր ծաղկամանա։ Սա աղերեսը փոս-փոս էր, ոնց որ կտրատած, յապուճ ու դրով ծածկված։ Նա շատ թամուս հայերեն խոսում էր։ Լսողը հերրի հավատացը հենց իմանում էր, թե հայա։ Ես նրանից վեր քաշված ու զարմացած նրան հարցրի. «Ամոթ չլի հարցնիլը, ախպեր, էդ ինչի՞ց նա քեզ այդ չոփորութինը պատահիլ»։ Նա ծանդրախ քաշեց ու քոլոզը վեր կալավ, գլուխը բացվեց, գլխի կաշին պոկեկած էր, մի հատ մաս չկար գլխին, գլխի ղափաղի ոսկոր ներևում էր։ Ես սարսափեցի էդ որտեղը։ Նա քոլոզը ետ դրեց գլխին ու պատմեց հետևյալը իր գլխի եկածը. «Որ ասում ես, ախպեր ջան, պատմեմ ես պլոկած գլխի սեկած փորձանքը համի. Ես Երևանցի Ջաֆարաղի տղեն եմ, անունս Ջոր Մուստաֆա։ Սաղ մհալումը մեր պես անունով հարուստ ու գյորոջ աղջկա։ Առաջել անումով աղա ենք, համա տկլոր աղա ենք։ Հորս Ջաֆարաղի սաղ հարստությունն ու պարծանքը ես էի։ Իմ ընկերների, իմ թայու թուշի մեջ մի հատը քաչ տղա չկար։ Ամեն տեսակ ձի սովորեցնել, քյամանդ գցել, բռնել, հեծնել, թուր ու թվանք բանացնել, նիզակ ճոճել, խաղան պահել, ես բոլորն ինձ համար խաղ ու պար էր։ Իմ թայղոչ աղտղերանցից ոչ մինը իմ ոտքով չեր գալի։ Մեր մհալումը իմ կուրը ոլորող տղա չկար։ Ես պահլվանի ու գիթի համբավ հանեցի, իսկ շնորքով, բոյով ու բուսաթով ինձ հավասար մինը չկար։ Երեխությունից իմ մազերս, որ ոսկի գույն ունեին, չեն խուզել։ Քունքուլներս վաղ թուսած, վաղ փթաթած գլխիս, վաղ տել վերցակ թողած, ինձ ավելի շնորք էին տալի։ Ինչ խաղ լիներ, ջերիտ լիներ, որձ գնալ լիներ, հարսնինքներում ու մեյդաններում ձի խաղցնել լիներ, թվանքով նշանի գցել լիներ, ես էի առաջինը։ Ինձ ոչ մի բան ու զորանող չկար։ Դրա համար իմ անունը դրին Ջոր Մուստաֆա։ Հերս ինձ պահել օրով հարսանի քարավ։ Սաղ Երևան ու մհալումը աղջիկ չճարեց։ Գնաց կազվանից ինձ աղջիկ ուզեց։ Ջոր հարսանի քարինք։ Անցավ մի քանի վախտը։ Իմ կնիկը մի անգամ գնաց հորանց։ Մեն ձախբերն եկավ տարավ։ Մի երկու շաբաթից գնացի կազվան, որ նրան բերը։ Իմ աներն էլ հարուստ օջախ էր, 5-6 տղա ուներ։ Մի երկու օր մնացի կազվանում, այնտեղ ծանոթացա մի դարվշի հետ։ Այդ դարվիշն ասավ, որ ինքն էլ պիտի գա Երևան, միասին գնանք։ Խնդրեց, որ մի քիչ ճամփա պահեմ, որ ինքն էլ իմ համար մի ձիճ արի ու մեզ հետ գա։ Մենք ես ու կնիկս էլ նրա ճամփա չպահեցինք, աղու էլանք ճամփա ունենք։ Կաղզվանից մի քանի վերս դեռ չէինք հեռացել, ետ մտի կարինք, տեհանք, որ մի ձիավոր ա գալի։ Գալիս է համա անթավուր դժի տված ա գալի, ոնց որ երկնքից կրակը լի գալիս։ Թոզ ու դումանք պատել էր աշխարը։ Կնիկս ասավ. «Արի փախչենք, հարամի ա գալի»։ Համա ես անգաչ չարի, ասի ես Ջոր Մուստաֆա ալիմ, ու մարդուց ու հարամուց վախենա։ Ձիավորը եկավ հասավ, դարվիշներ մի քյալախ ձի նստած, մեզ բարևեց ու ընկեր տանցավ։ Մտանք կաղզվանա մերին, երբ որ հասանք մեր ու մեջտեղը, ճամփեն երկուսի էր բաժանվում։ Մինը մենց ճամփեն էր, մինն էլ մի կացան, որ տանում էր դբայն մեր ուղալ նուկուտը։ Դարվիշն էդ ճամփովը բռնեց,
Իմ կնիկն էլ ոնց որ թոկով կապած, նրա յետևից իր ձին քշեց. Ասի այ կնիկ, էդ ուր ես գնում, մեր ճամփեն էդ չի։ Համանան գաչ չարավ, ու դարվշի յետևից գնաց. Ես ձի օվաղը կկտրեցի, դարվիշը գոռաց թե, էդ իմ կնիկն է, ինչ իրավունքով ես աղա կկտրում։ Ես կատաղեցի ու ձի ու ցեի չա, նա էլ իջավ, ու մեր մեջ սաստիկ կռիվ սկսվեց։ Սկզբում ոչ ես էի զորում, ոչ էլ նա։ Երկուսս կռվում էին գարչերի նման։ Վերջում նա հետս հետ է թուլանում էր, իսկ ես ուժեղանում, քիչ էր մնում, որ նրան գետնովը տայի։ Այդ վախտը կնիկս ծյուցը վեր եկավ ու ոտիցս բռնեց։ Նրանք երկուսով ինձ վեր գցեցին։ Սրտիս հերսից խել գլխից թռավ։ Էն իմացա, որ անիրավ դարվիշը երկար մազերս, քանքուլներս մի բանի փթաթեց։ Աչքերս բաց արի տեհա, որ մի բարձր կաղնի ծառից մազերիցս կախված եմ։ Դարվիշն ու կնիկս կորել են, ձիզ մոտս կանգնած խրխնջում էր, կատաղությունից խելքս կորավ։ Դուն ինձ ասա թուրը վրես, ղամեն վրես, դանակը ջիբս, մազերս իմ ձերով կտրելու տեղը, ինձ սաստիկ թափահարեցի, ճլորթին գա, ում գա ներքև, մազերս պոկ ընգան, գլխիս կաշին էլ հետը պոկվեց, գլխիցը սարուն շատ գնաց, համա ես ինձ չկորցրի, գլուխս փաթաթեցի, հեծա ու գնացի, գնացած ճամփով, գնացի հասա մի մեն ձերի դուռը, տենամ ներսը դարվիշն ու կնիկս երար հետ հրեն քեֆ են անում, կատաղած վրա ընկա, որ դարվշին խեղտեմ, մեր մեջ էլի մի սարսափած կռիվ սկսեց, ասլան ու ղապլան նետպես չէին կռվիլ, ես ոնց որ յալա ու գազան, դարվշին քիչ մնաց, գլխիս ծերը հանեմ ու գետն ինձ արգեմ, հոգին որ փչի։ Այդ վախտը կնիկս նրա օգնության հասավ, շանքածի նման նա սկսեց ծկոտել ձեռներիցս, ծկներս ու կուրծքս, դարվիշը սիրտ առավ ու երկուսով ինձ գետնին գլորեցին։ Ինչ ասեմ, էրի առաջ 20 դուր ծարին ինձ թոկով կապեցին, ոտներիցս մինչև վիզս, ու իրանք նստեցին միրգ ուտելու, մի մենց թարխանով լիքը Բաղդադ ու խուրմա կարաղակները։ Էն անիրավ դարվիշը սկսեց ուտել խուրմեն ու կորիզները երեսիս փչել, կորիզները գալիս էին երեսիս դիպչում, ոնց որ գյուլը երեսիս ստացկում էին։ Էն անիրավը վրազ վրազ ուտում էր խուրմեն ու կորիզները կարկը տիպես թափում երեսիս։ Ինչ ասեմ, ես հազիվ աչքերս էի պահում, սա աղերսս ծածկվեց, արուն լվիկ եղավ, սիրտս մխկտում էր, ջիգյարս կտրատվում էր, համա ես ձեն ծպտուն չէի հանում, մի անգամով չարի, իմ էդ վարմունք հավելի էր կատաղեցնում էդ սատայերին։ Վերջ էդ լրբերը դարվիշն ու իմ ղախպակնիկը իրենց քեֆը քաշելու ձեդը իմ աչքի աղաքին պարկեցին ու շնթռեցին, խորքուն մտան, երևի ինձ մեռած կարծելով։ Նրանց քնելուց ետը ես սկսեցի ատամներով ինձ փաթաթած կռներս կապած թոգը կրծոտել, կրծեցի, կրծեցի, թոգը պոկ եկավ, հետո կամած կապերս արձակեցի, թուրս ու սուբով վերցրի ու էրի պատից կախել էին, ու հոգյարի պես դարվշի գլխավերևն անցա, աջ ձերով թուրս պահած, ձախ ձերով մազերից աղայմ քաշեցի, նա աչքը բաց արավ, զարհուրանքով ինձ մտիկ արավ ու ուզած վեր թռչի, համա ես ժամանակ չտվի, թրով գլուխը թռցրի, անզգամ կնիկս էլ զարթնեց, ես նրան չսպանեցի, ձեռք ու ոտը կապոտեցի, հետո մտա էրի մեջը մանեկը, ինչ տենի, էրի խորքում 5 հատ քյահլան ձի կապած, մի նմնուց լավը, աղակները չամի չլցրած, քիչ էլ աղը գնացի, մենց մաղրա էր, տեսնի մի տեղ ոսկի գիտած, մի տեղ երծատ, մի կրանս էլ շատ խաս կտորներ, մախմուր, ատլաս, ուս հազարումին խաս ու խապուշ կասաց, թողի դուս եկա, ես իմ ձիուն նստեցի, կնգանս էլ իրա ձիու վրա կապոտեցի ու ետ գնացի կաղզվանը, անորանցս տունը, ինչ ասեմ, քշեր էր, անորս տղեկը դուս եկան, նրանք մեզ տեհան ու զրմացան, ինձ էլ որ մտի կարին զարհուրեցին, աներս ու մեկ էլ տանեցիք էլ նրանց ետ նուս դուս թափեցին, ես պատմեցի եղելությունը, անորս մենց տղեն, որ մի ղոչաղ ու նամուսով տղամարդ էր, էդ բանը, որ լսեց, կատաղեց, էլ ժամանակ չտվուց, աննամուս գոռաց, իր թուրը քաշեց ու կնգանը սիրա քրոջը, գլուխը թռցրեց, բոլորն էլ ասին հախներ, էդ քշերը ինձ իրանց տանը պահեցին, ինչ ասեմ, մյուս ռավոդը ինձ իրանց փոքր քրոջ հետ պսակեցին ու էլի ճամփադրին, ես անորս մենց տղին հետ ընզ վերցրի, երբ ասանք մերին, ես նրանց իմ թազը կնգանը,
ու իր մենձ աղբորը տարա թուշեների դուրը։ Վեր եկանք, անորս տղի հետ ներս մտանք, բոլոր ոսկին ու էրծաթը են խաս ու խումաշը ճոթ ու կտորները բեռներ բեռնեցինք։ Դուրս քշեցինք դա վրշի 5 դիանը, որ բարձեցինք 5 դիա բերելով։ 2 դիա բերը տվի անորս տղին, իսկ 3 դիա բերը ես վեր կալա։ Նա գնաց իր անց տուն, ես էլ իմ թազա կնգան հետ եկա մեր տունը։ Շատ չքաշեց հերս, ջաֆ արաղ են դարդից մեռավ։ Իմ բերած հարստությունը նրա աչքին չէր գալի, քանի որ նրա աչքի լույսը ջոր Մուստաֆեն զրկվել էր իր ամենամեծ հարստությունից, երեսի գեղեցկությունից, ոսկեքան քուլ մազերից, մի խոսքով իր աշնորհալի քիզ պատից։ «Ղարի բախպեր», դարձավ ինձ ջոր Մուստաֆեն, «թուրքն ասում ա. քիզ պատ դաբիր դովլատերը, քիզ պատ դեմք, պատկեր. Հմի ես է դովլատից, որ առաջին պարծանքներ, զրկված եմ ինձ պատահած այդ փորձանքի երեսից»։